Բարև ձեզ, երելի հայրենակիցներ, եթերում կրկին ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք առաջին հետախուզադիվերսիոն ջոկատի հրամանատար, ողջ մնալու արվեստ ՀԿ-ի հիմնադիր, ազատ ամարտիկ, հետախույս Վովա Վարդանովին։ Շնորհակալություն, պարոն Վարդանով, մեր հրավերը ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Վարդանով, իհարկե հարցերը, թեմաները բավականին շատ են, այսօր կարծում եմ մենք շատ հարցերի շուրջ կփորձենք, այսպես փակագծեր բացել, բայց թերևս պիտի խնդրեմ նորից անդրադառնանք ապրիլյան քարորյայի այնքան գլխավոր և կարևոր թեմային, որի հետ կապված հայտնի է, որ բոլորովին վերջերս Սերժ Սարգսյանը, երրորդ նախագահը, փորձեց փարատել այդ կասկածները, ներկայացրեց փաստարկներ, իր տեսակետը հնչեցրեց, որին հաջորդեց նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանի փաստորեն հակադարձումները, երբ նա այնուհանդերձ պնդեց, որ մենք ունեցել ենք կորուստներ, դիրքային կորուստներ, 22 դիրքի մասին նա մատնանշեց, իսկ երեկ էլ ահա Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը իր պաշտոնավարման 100 օրվա կապակցությամբ եւ Արցախի տոնի կապակցությամբ ԶԼՄ-ների հետ ունեցած հանդիպման շրջանակներում դարձյալ խոսեց ապրիլյան քարորյա պատերազմի մասին եւ շեշտեց, որ այո, մենք ունեցել ենք կորուստներ եւ ասաց, որ դիրքը չի կարող լինել ոչ ստրատեգիական։ Այնինչ ես հիշում եմ, որ նույն հետախույզ Վովա Վարդանովը ժամանակին տեսակետ էր հնչեցրել, որ այդ դիրքերը, այդ կորուստյալ դիրքերը եղել են տակտիկական, հա, դիրքեր, այլ ոչ թե ռազմավարական ստրատեգիական նշանակության դիրքեր։ Կխնդրեմ եւս մեկ անգամ ամփոփ ներկայացնեք։ Ես ճիշտն ասած մի քիչ զարմացած եմ, որ պատերազմի մասնակից Արայիկ Հարությունյանը նման բան ասել։ Երևի մի փոքր սխալմունք է տեղի ունեցել, որովհետեւ նա պիտի իմանա, որ ոչ մի դիրք երկրագնդի վրա այդպես դիրք չկա, անկախ դրանից դա հայ-թուրքական ճակատում է, թե պաղեստինցիների ու հրեաների արանքն է, թե որտեղ է, չի լինում ստրատեգիական դիրք, լինում է մարտավարական։ Կարևորագույն, խիստ կարևոր, չգիտեմ ինչ ձևի կարևորության աստիճանի դիրքեր լինում են մարտավարական, դիրքը ստրատեգիական չի լինում։ Ընդհանրապես ստրատեգիան հայ-թուրքական մեր հակամարտության պատերազմի մեջ, որը որ 89 թվականի աշնան սկզբից չի ընդհատվել, ստրատեգիական լուրջ գործողություններ, որ մտածում ես, երևի 3-4 են եղել։ Ես նկատի ունեմ, ասենք, Շահումյանի անկումը եւ հայաթափումը Հադրութի, որոշ, ասենք, մյուս շրջանների հայաթափումը Կալցոյի ժամանակ, հետագայում ռուսական զորքերի 92 թվականին արդեն անկախ Ռուսաստանի Դաշնության զորքերով Շահումյանի, Մարդակերտի, Մասամբ Ասքերանի տարածքի գրավումը եւ թուրքերին հանձնումը, դա ինչ որտեղ նույնիսկ դրանք ստրատեգիական օպերացիաներ չէին, դրանք ավելի շատ օպերատիվ, ասենք, գործողություններ էին։ Իսկ դիրքը, որը լինի մարտավարական, հազար ներերեցություն, երևի ինչ որ բան շփոթվել է։ Նա ասում էր, որ այդպես չի կարելի ուղղակի բնորոշել, որ ոչ ստրատեգիական դիրքեր ուղղակի չեն լինում։ Այսպեսին էր հակադարձ ոչ մարտավարական, տակտիկական դիրքեր չեն լինում, ստրատեգիական դիրքեր չեն լինում։ Պարոն Վարդանև, դուք նորից պնդում եք, որ դրանք տակտիկական նշանակության դիրքեր են եղել, հա։ Ես ռազմական գործին ծանոթ եմ, 84 թվականից իմ ծառայությունը, հետագայում ավազակային սովետի համար, մեր համար ֆիդայական փորձը, հետո կամավորական, ասենք, ջոկատների իմ փորձը, պատերազմի փորձը, հետագայում ծառայության փորձը եւ այն թեորիայի, ասենք, գիտելիքները ռազմագիտության հետ կապված, որ ես ուսումնասիրել եմ, ինձ հուշում է, որ ստրատեգիական դիրք չի լինում, ուղղակի չի լինում, դա նոնսենս է։ Իսկ ինչպես կվերաբերեք Սամվել Բաբայանի հայտարարություններին ազգային անդամ, որ շատ կարևոր դիրքեր էին դա անվիճելի։ Լելեթեփեի դիրքերը, Լալալայքեն կամ թուրքերի ասած Լելեթեփեն, ինքը այնքան կարևոր է, որ բավականին խորը դիտարկման հնարավորություն է թուրքերին տալիս, մի քանի կիլոմետր, չէ, մի քանի տասնյակ կիլոմետր դիտարկելու հնարավորություն է տալի մեր խորքերը։ Ժամանակին, երբ որ մենք էինք նստած Լալալայկայի վրա, ուրեմն այդ դիրքից դու կարողանում էիր դիտարկել անմիջապես այն կամուրջը, որով հոսք էր եթում Իրան եւ Իրանից հետ դեպի Ադրբեջան։
այդ Խուդաֆերինի կամուրջը կարծեմ կոչվում, այդ կամուրջը դու պահում էիր կրակի տակ, մշտադիտարկման տակ, որ կարայիր ասենք անկախ բանից, եղանակի ինչ-որ բարդությամբներից արտիլերիայի նավոտ կանեիր ճշգրիտ 10 սանտիմետր ճշտությամբ։ Այսինքն մարտավարական առումով լուրջ կորուստ ենք ունեցել այստեղ։ Պոստ ա եղել Լալալայքեն։ Մարդկանց թվում ա ավելի քիչ կարևորություն կա բանի Թալիշի վերևի դիրքերը, դա էլ այդպես չի, դա էլ շատ կարևոր մարտավարական, տակտիկական դիրքեր են եղել։ Ինչով են կարևոր, իրենք կարող են դառնալ պլազդարմ բարձունքների վրա, որպիսի իրենք ներխուժեն դեպի Սարսանք, ներխուժեն դեպի Քարվաճար կամ փագեն, ասենք, այն տրանսպորտային հոսքը, որը բանը Վարդենիս Մարդակերտ ուղությունով մատակարարում կարա տեղի ունենա, փակեն ոչ թե անմիջապես այդ դիրքերից, այլ այդտեղից մի քիչ առաջ քաղացում ապահովելով։ Այսինքն Սամվել Բաբայանի դիտարկումները եղել են այդ կոնտեքստի կարևորությունը, փաստորեն կարևորությունը այդ դիրքերի ինքը տեղին անշում, շատ կարևոր է։ Թուրքը հիմար չէր, որ հենց այդ երկու ուղղության վրա առաջ քաղացում ապահովեց հսկայական ռեսուրսներ ծախսելով եւ ժամանակ, բոլորին թվում է, թե այդ դիրքերի գրավումը տեղի ա ունեցել ապրիլի 2-ին, այդ օպերացիան այդ վաղտա սկսել։ Ոչ, այդ օպերացիան սկսել է 13 իսկ օրերից, այո, եղել է առաջնակազմում, բացի դրանից 13-14 թվականից թուրքական դիվերսիոն ակտիվությունը մեր ժողովրդի կողմից եւ հաճախ զինվորական ղեկավարության կողմից դիտարկվում էր որպես ուղղակի, ասենք, բանը Բաքվի սուլթանի բան կապրիզ, իրականում այդպես չէր, իրենք այդ փորձ էին ձեռք բերում, մաքրում էին Չեզոկ գոտին, ականաձերծման աշխատանքներ էին անում, այնտեղ որտեղ տեխնիկա պետք է անցնի, գիշերային աշխատանքներ էին անում, այդ փոսերը փագելու, ֆաշինաներ լցնելու, որ տեխնիկան կարողանա առանց խոչընդոտների հանդիպելու առաջ խաղացում ապահովի, ու այդ ամեն ինչ իրենք սկսել էին 16 թվականի ապրիլից 2-3 տարի առաջ, 2-3 տարի այդ օպերացիան փաստորեն այդ անմիջապես գրոհը չի, այլ ոնց որ շատ շատերը կարծում են, որ Շուշի ազատագրման օպերացիան անմիջապես դեպի Շուշի գնալն է, դա այդպես չի, այդ մարտն է այդ վաղ սկսում, մարտը, իսկ օպերացիան ինքը ավելի մեծ է, ավելի ընդգրկուն է, նույն ձևով թուրքերը այս օպերացիան Լալալայքեն մեզանից վերցնելը եւ Թալիշի դիրքերը վերցնելը ինքը շատ վաղուց էր սկսել, համատարած լրիվ հայ թուրքական, ասենք, շփման գծում ինքը աշխատանքներ արել, որպիսի 16 թվականի ապրիլին դա անի, կարելի ասել, առանց խոչընդոտների։ Երկար էր նախապատրաստվել հակառակորդի ապրիլյան հարավը, բայց զարմանք չի առաջացնում, համատարած ականապատ դաշտերի վրա գրեթե ոչ մի թուրք չի պայթել, այդ ո՞նց եղավ, հազարավոր մարդիկ են գրողել, այսինքն ճշգրիտ հաշվարկների, ճշգրիտ աշխատանքի աշխատանքներ էին արել, իրենք ականաձերծել էին այդ տարածքները, հարթել էին, ճանապարհներ էին բացել, գաղտնի, ասենք, ուրեմն, եւ ոչ գաղտնի ճանապարհներ էին բացել տեխնիկայի համար, մարդկանց համար արահետներ էին բացել անվտանգ, զարմանք պիտի առաջացնեն։ Պարոն Վարդանով, իսկ հետախույս Վովա Վարդանովի կարծիքով որտեղ է մեր հետախուզությունը, ինչով էինք զբաղված, որտեղ ենք թերացել։ Մեր հետախուզությունը աշխատում էր, բնական է, կային տվյալներ, այսինքն նախապես տեղեկացված էին, նախապես տիրապետում էին ինֆորմացիային, որ դա էսենց մի քիչ ուրիշ ձև է, էլի, ուրեմն նայեք, ցանկացած հետախույս ունի ինչ-որ գործառույթներ, կամ լայն, կամ նեղ, ինչ որ գործառույթներ, այս գործառույթները հետախույզը կատարում է, զեկուցում է իր վերադասին։ Նույնիսկ ոչ հետախուզական զորամասեր, ոչ հետախույզներ, շարքային սաստավ հետախուզական ինֆորմացիա է հավաքում։ Ես նկատի ունեմ դիրքում եղած զինվորը, երբ որ գիշերը շարժ է նկատում հակառակորդի տարածքում, խորքում կամ ոչ խորքում, ինքը դա զեկուցում է, դա հետախուզական տվյալներ է, դա օպերատիվ, ասենք, տվյալա, դա հետախուզական տվյալա։ Երբ որ այդ ամեն ինչը ամփոփում ես ու գալիս ես ինչ-որ կարծիքի, դա է հետախուզության աշխատանքը, հետախույզի աշխատանքը կոնկրետ նեղ սպեկտր է, ինչ-որ կամ մի քիչ ավելի լայն, իսկ հետախուզության աշխատանքը ընդհանրացնել ես ամեն ինչը, վերլուծել, մաքսիմալ խելքին մոտ, ասենք, առաջարկություններ անել,
Այդ տարբերությունը մեծ է, էլի։ Ոնց որ գյուղացի եւ գյուղ նախարարություն, որը մենք չունենք։ Ոնց որ զինվոր եւ պաշտպանության նախարարություն, դա տարբեր բաներ են, նույնա հետախույզ եւ հետախուզություն։ Ամփոփելով ապրիլյան քարորիայի կարևորագույն թեման, պարոն Վարդանով հաղթեցինք, թե պարտվեցինք ապրիլյան քարորիա պատերազմում, որովհետեւ միևնույնն է, այդ քննարկումները, այդ շահարկումները առավել կարծես թե բորբոքվեցին երրորդ նախագահի հայտարարությունից հետո։ Բարերն է, իհարկե, այդ ամեն ինչի բանը, որ մենք հաղթող ենք, դրանից առաջ էլ էր պնեն այդ արարում, որ հաղթող ենք, բայց մենք հաղթող չենք, չես կարող հաղթող լինես, եթե կորուստներ ունես, դա հաղթանակ չի։ Ուրեմն մենք շատ երկար ենք պատերազմում թուրքերի հետ, մի տարի երևի ջարդերից հետո մենք հասկացանք, որ զենքի մեջ կա մեր փրկությունը ու անցանք զենքին։ Ու այդ ուղղությամբ այսօր մենք մեկ պարտվել ենք, ինչ որ ռաունդում ձեռքբերում ենք ունեցել։ Մեր պարտությունները եղել են, ասենք, մեր համար ցավալի, հաղթանակները հաճախ աննկատ, ոնց որ ասենք քարվաճառի ազատագրումը։ Թվում է, թե պիտի սա հասկանան, որ այդպես կարևորագույն շրջան հայտնվել է հայկական ուժերի տիրապետության տակ, դեօկուպացվել է թուրքա-քրդական, ասենք, ավազակախմբերից, որոնք այնտեղ բուն են դրել մոտ 200 տարի առաջ, բայց այդ հաղթանակը մենք չենք նկատել։ Այ նման բաներ միշտ լինելու է, մի քիչ մենք ենք վրա լինելու, մի քիչ իրենք, լավ կլինի, որ մեր վրա լինելը մի քիչ ավելի հաճախ լինի ու ավելի ազդեցիկ լինի։ Հիմա համեմատել 16 թվականի ապրիլյան գործողությունները, թեժացումը եւ 20 թվականի Տավուշյան միջադեպերը, իհարկե ամեն ինչի հետ կարաս համեմատես, բայց բաներ կա էլի, իրանց մեջ շատ լուրջ տարբերություն կա։ 16 թվականին թուրքը խնդիրներ էր լուծում, պրոգրամա մինիմում եւ պրոգրամա մաքսիմում։ Մինիմում դա ստեղծել պլացդարմներ հետագա լուրջ գործողությունների համար, եթե ստացվի ձեռի հետ Արցախը ոչնչացնի, պաշտպանության բանակը երկու մասի բաժանելով, եթե ստացվի, չէ, ես էլ լավ է։ Իսկ մենք ստեղ ուրիշ հարց ենք լուծել, մենք չենք եղել նախաձեռնողը թուրքն է եղել, ուղղակի մեր բանակը արդեն այնքան է գնալով հմտանում եւ նախաձեռնողությունը սպաների մեջ մտած, որ թուրքերի կիսալկտի պահվածքը վերածվեց, նախաձեռնությունը մեր ձեռը հայտնվելուն պես վերածվեց մեր ձեռքբերումներին։ Թուրքիայի մտահղացումն է ամբողջությամբ Տավուշյան էսկալացիանից ձեզ, պարոն Վարդանը, Թուրքիայի պարտադիր չի։ Պարտադիր չի, ուղղակի ցանկացած երկիր, եթե ինքը։ Բայց նա կարծես թե կլանել է Ադրբեջանին արդեն։ Դե հա, աշխատում է։ Պրետորաբանությամբ նա ամբողջությամբ կլանել է Ադրբեջանին։ Ցանկացած նորմալ երկիր փորձում է ցանկացած իրավիճակից շահող դուրս գա, դա է երկրի հզորությունը։ Այ ոնց որ մենք այդ Պաուշի դեպքերի ժամանակ այդ ստեղծված իրավիճակից, երբ որ այդ ապկուրենի դեբիլները այդ ուռած եկել էին, ասենք, մեր դիրքը մտնելու համար, դա վերածվեց մի քանի դիրք վերցնելուն, դա նշանակում է մենք պատրաստ ենք այդ իրավիճակին, ճիշտ է։ Նույն ձևով թուրքը ուրեմն այնքան լուրջ աշխատում իր պետական մարմիններով, որ ապրիլյան քարորիային ինչ առումով պատրաստ չէին, օրինակ պարոն Վարդանով, եւ մի բան, Արայիկ Հարությունյանը, Արցախի նախագահը ասաց, որ պաշտպանված չէր օթային տարածքը Ստեփանակերտի։ Ես չեմ կարծում, որ Արայիկ Հարությունյանը նկատի ուներ, որ ընդհանրապես անպաշտպան էր, ուղղակի հիմա ավելի պաշտպանված է, որովհետեւ որոշ այս 4 տարվա մեջ որոշ համակարգեր են ձեռք բերվել, այդ համակարգերը այս պահին բնական է առաջնահերթ, ասենք, Արցախում, իհարկե նաև մի քանի ուրիշ ստրատեգիական կետեր ունենք, որը որ այդ Արցախի ինքնավար հանրապետությունից դուրս է, ՀՀ-ի տարածքում, հա, դրանք էլ, դրանք ավելի ուժեղացված են, ոնց որ ասենք ատոմակայանը միջև այս 400-ը ռուսների մոտ հայտնվելը մի քիչ ավելի անպաշտպան էր, հիմա ավելի պաշտպանված է, երբ որ ռուսական 102-րդ բազայում այդ տրիումֆ համակարգն է հայտնվել։ Նույն ձևով, երբ որ Տորը հայտնվում է Ստեփանակերտում, կամ հայտնվում է Բուկը, կամ դա չգիտեմ, հազարատ ուրիշ ռուսական, ասենք, բուսաբանությունից կամ կենտանական աշխարհից անուններով
համակարգեր են հայտնվում, ավելի պաշտպանված է Ստեփանակերտ քաղաքը, որովհետև Արցախի տարածքում ստրատեգիական օբյեկտներ չկան, ընդհանրապես չկան, այնտեղ քիչ թե շատ կարելի է անվանել, ասենք, ստրատեգիական օբյեկտ Ստեփանակերտ քաղաքը, որը բնական է այդպեսին չի, ինքը ավելի պաշտպանված է, այո, ավելի ոչ թե ավելի պաշտպանված չէ, դա ավելի ճիշտ կլինի։ Երևի Արայիկ Հարությունյանը դա է նկատի ունեցել ասելուց, որ հիմա պաշտպանված է Ստեփանակերտը։ Եթե նորից վերադառնանք Տավուշյան միջադեպերին, ապա մենք հասկացանք, որ Տավուշյան միջադեպերի ժամանակ փաստորեն հայկական զինված ուժերը խոցեցին անխոցելին, կարողացան Հերմեսին ճարկից անել։ Դա իհարկե մեր զինվորական հակաօդային ուժերի սպաների եւ անձնակազմի համար գլուխ գովալու բան է։ Ամեն դեպքում Տավուշյան միջադեպերի հաղթանակները իհարկե մեր հայկական զինված ուժերի հաղթանակներ, Տավուշյան միջադեպում այնինչ մենք փաստորեն արձանագրեցինք, ձեր կարծիքով գլխավոր խաղաթուղթը ո՞րն էր։ Շտաբի պետը այդ ժամանակ, հիմա երբ որ Տավուշյան մեր ձեռքբերումն է եղել, Օնիկ Գասպարյանը, ինքը տարբերվում է խասիատով գոնե նախորդ շտաբի պետից, ինքը ավելի իմ կարծիքով ոչ թե գրագետ է, ինքը ոչ պակաս գրագետ է, քան մյուս շտաբի պետերը, փառք Աստծո հայկական շտաբի պետերը միշտ գրագետ են եղել, ինքը ավելի նախաձեռնող է, այնպես ասեմ։ Այսինքն Օնիկ Գասպարյանի շնորհիվ են կարողացել նրան նախաձեռնության շնորհիվ համապատասխան, ասենք, նաև կորպուսի հրամանատարը Խաչատուրովը Գրիշան, իրենք այն ավակ սպաներն են, գեներալներն են, որոնք միտված չեն անընդհատ շուրգան տենան վերադասն ինչ ասում, իրանց տված է շրջանակներ, չէ, ասենք, իրանց գործառույթները, իրանք այդ շրջանակներում ինքնուրույն են գործում։ Նախորդ շտաբի պետը, կարծում եմ, մի քիչ ավելի շուշուտ շուր էր գալի առաջի դեմքը ինչ կասի, դա խանգարող է, վերջը-վերջը առաջի դեմքը ինչ խորհրդական էլ ունենա իր կողքին, այդքան չի կարա տիրապետի ռազմական գործին, ոնց որ ասենք գլխավոր շտաբը, և գլխավոր շտաբը պիտի այդ իր գործառույթների շրջանակում լուրջ ավտոնոմիա ունենա, ու այդ ավտոնոմիայի հետևանքները մենք տեսանք։ Դա այսօրվա մեր Հայաստանի ղեկավար առաջի դեմ վարչապետի պլուսով է նկարագրում, ինքը թողեց, որ Գենշտաբը ինքնուրույն աշխատի, հիմա որ ասում են իր հրամանատարությամբ, դա աբսուրդ է, եթե Սերժ Սարգսյանը ռազմական գործին ծանոթ էր, շատ երկար ճամփա ուներ, նաև պատերազմող Նիկոլ Փաշինյանը, ցավոք, այդ փորձը չունի, ինքը կարողացավ վեր կանգնի իր ամբիցիաներից և թողի, որ զինվորականները ինքնուրույն գործեն։ Փաշինյանը։ Այո, իսկ զինվորականները ինքնուրույն, տեսանք ոնց գործեցին, պլուսով, այն դեպքում, որ նախաձեռնողը թուրքներ, բայց մենք դառանք, ասենք, ձեռքբերող։ Հակառակորդը դիտակցեց ձեզ, պարոն Վարդանը, որ հայկական կողմի հետ հարկ չկա սպառնալիքների և շանտաժի լեզվով խոսել, հատկապես այդ ԱԹՍ-ների խոսումից հետո, կարծում եք, որևէ կերպ չեն հասկացել, որ պետք չի… Ինչ է իրանց պիտի… Դե խայտարակ եղավ Ադրբեջանը, Իսրայելիներ իր հետ միասին խայտարակեց փաստորեն… Հասկանում եք, պատերազմի մեջ ապրելը նշանակում է միշտ ստրեսի մեջ ապրել, դա շատ դժվար բան է, ու մեր ժողովուրդը, ասենք, ցանկացած առիթ օգտագործում է, որ ինքը դադարի պատերազմի մեջ լինել, որ շուտ վերադառնա իր գործերին կամ տաշիտուշի անելուն, սեղանի կողքը նստած և սելֆիներ անել, ասենք, խորոված ուտելուն, դրա համար էլ է նաև այդ ԱԹՍ-ը խփեցինք, լով կդիմանա, մի հատ ԱԹՍ խփեցինք, հա, դժվար էր խփելը, ու… Ուզում եք ասել, որ կանգ չենք առնում, շարունակում ենք ինքնակազմակերպվել, հա, շարունակում ենք մեծացնել աշխատանքները, աշխատանքներ տարվի, ասենք, թե հասարակության մեջ, որ հասարակությունը ավելի մարդունակ քաղաքացիներից բաղկացած լինի, թե ասենք ռազմարդյունաբերությունը պիտի զարգացվի, վերջը վերջո մեր ռազմարդյունաբերության աշխատանքի շնորհիվ է, որ Տավուշյան դեպքերի ժամանակ ճշգրիտ խոցումներ ապահովեցինք, ոնց որ տեղյակեք, նաև գեներալ, սպաներ և այլն, այդ ճշգրիտ զենքերի շնորհիվ, որը արդեն մենք ունենք, ու ունենք ոչ թե
մեր դաշնակիցը բարեհաճեց մեր տրամադրի, այլ մենք սարքեցինք։ Խաղաղության մեր պատրաստվելու բանաձևը դա լավ մարտունակ լինելն է։ Այ երբ որ մենք դա սկսենք հասկանալ, մենք կդադարենք ցանկացած առիթ դարձնել տաշիտուշի առիթ։ Ես մի բան ասեմ, մեր կազմակերպության մեջ սկզբունք եմ դարձրել, գրեթե բոլոր տոների ժամանակ մենք հավաքներ ենք անցկացնում։ Այո։ Պատճառը ո՞րն է։ Ես ուզում եի այդ մասին խոսենք, դուք տևական ժամանակ բջնի սարերում էիք, հա, որքանով որ հասկացա։ Ինչի համար մենք տեղափոխեցինք օգոստոսի սկզբից օգոստոսի վերջին, որտեղ հրճակագրի օրերն են անցնում այդ օրերը։ Դա երևի շատ ավելի կարևոր օր է, քան այս 30 տարվա մեջ ցանկացած օր, որովհետև այդ ժամանակ մեր երկրի էլիտան, չէ, մեր երկրի մտավորականությունը ասաց, որ ժողովուրդ, եկեք գնանք անկախության ճանապարհով, պատվի ճանապարհով գնանք, եկեք չնայենք մեր Տերը ով կլինի, ոնց կնայի մեզ, մենք կլինենք Տերը մեր ապագային։ Դա այդ հռչակագրից կարևոր բան, երևի գրեթե չզիջող, դա ԱՅՈ-ի օրն էր արդեն 91-ի սեպտեմբերի 21-ը։ Մենք միշտ տոների ժամանակ հավաքներ անում ենք, որովհետև մենք ժամանակ չունենք շատ երկար տոնելու, քեֆեր անելու, մենք դրա ժամանակը չունենք։ Այ մեր բակունում նստած զրուցում էինք, ես Աստվածաշնչի օրինակը բերեցի, չէ՞, 7 չախ կովեր, 7 նիհար կովեր, որը Հովսեփը մեկնաբանեց, որ պատրաստվել է պետք արհավիրքների, եւ Փարաոնը դրանից շահեց, Եգիպտոսը դարավ սուպեր ձերժավորը։ Այ մենք հիմա պիտի հասկանանք մի բան, որ հենց Գերմես ես խփում կամ գեներալ ես խփում, դու պիտի միանգամից ետաս այդ գերմես խփող համակարգը ավելի հզորացնես, որովհետև երբեք պարտվողը իր տեղում չի կանգնում, ինքը փորձում է իր պարտվելու բանը ռեալ, ասենք փորձ ունենալով մինիմալացնել, էլի մինիմիզացիա, ասենք ռիսկը։ Ուրեմն նշանակում է դու պետք է մաքսիմալ քո խոցումը ավելացնես իր, ասենք ռիսկերի մինիմալացնելով, ճիշտ է։ Քո զինվորները լավ իրենց դրսևորեցին, լավ դրսևորեցին։ Հիմա փորքասու մեր ժողովրդի, ասենք առաջնորդ այս վերնախավը քաղաքական, ոնց որ թե ռազմաքաղաքական վերնախավի այդ ճանապարհի վրա կանգնես, որ զիննել է պետք ժողովրդին, то есть այդ զինվորը լավ, այդ անվախ դիրքը հանգարց մի ձև ոչնչացվել, բայց դրանից հետո Մովսես փյուղն էր անպաշտպան, պաշտպանված է դիրքերով, բայց այդ գյուղը չպիտի լինի սահմանամերձ։ Ես էլի արդեն մի քանի տասնյակ տարի անընդհատ ասում եմ Փարքասո, ոնց որ թե Հայաստանի ղեկավարն էլ ասել այդ բառը, արդեն մի քանի անգամ ասել է սահմանապահ գյուղեր, սահման պահելուց պիտի այդ պահես նրանցով, ովը տեղ է գտնվում, то есть փաստացի այդ գյուղերի բնակիչներով, եւ աշխարազորի այս ծրագիրը, որ առաջ է քաշում։ Այո, ես միջավայրս դուք կնայ այդ աշխարազորի ստեղծման ջատագովներից, հենց նախագծի առաջ քաշողներից մեկն է, դուք եք եղել այդ պրոյեկտողներից մեկը, ես կուզենայի նաեւ ձեր դիտարկումները լսել աշխարազորի ստեղծման հետ կապված, ձեր կարծիքով ինչ կունենանք եւ առաջարկը, որքանով այդ նախագիծը կյանքի կկոչվի եւ ինչ կունենանք արդյունքումս ձեզ։ Քանի որ ես շատ վաղուց գեղարվեստական գրականություն չեմ կարդում, դրա համար ասենք շատ հասարակ եմ փորձում խոսալ, որովհետև կոսնա յազիչի է մոտս հայտնվել, էլի ասենք սկսել եմ պրիմիտիվ արտահայտվել, դրա համար ես ցենս օրինակ եմ վերում, երբ որ ինձ այդ հարցը տալիս են, աշխարազորը դա ձերքի ճիկուտն է, ինքը ընդամենը ճիկուտն է, եթե դու ուզում ես ճիկուտով փոխարինես մնացած մատերը, ոչ մի մարդ արվես ճիկուտով չի կռվում, պիտի ունենաս բոլոր մատերը, եթե ինվալիդացած ես ու մատերիցդ մեկը խոցված է, ասենք կտրված է, գոնե այն մյուս մատերը պետք է փակի, էլի ասենք իր բացակայությունը, то есть դու պետք է ունենաս գործող բանակ, պիտի ունենաս պատրաստված ակտիվ ռեզերվ, որը տարվա մեջ 1-2 անգամ վարժանքներ անում, պիտի ունենաս թամբալ մարդկանց ռեզերվում գտնված, ովքեր որ կամավոր չեն ցանկանում տարվա մեջ 2 անգամ պատրաստվել, բայց գոնե 3-4 տարի մեկ իրենց պարտադրողաբար է սկանչում, պիտի ունենաս կամավորականություն,
Ես նկատի ունեմ, ասենք, թեկուս երկրապա կամավորականների միությունը կամ նմանատիպ ուրիշ կառույցներ, ես նկատի ունեմ, ասենք, Սփյուռքից է գալացող մեր հայրենակիցներին, որոնք պատրաստ են գալ իրենց հայրենիքը պաշտպանել, հետո նոր աշխարհազորնա, ինքը իր հզորությամբ ամենը թույլնա, սրանք բոլորը ավելի հզոր պոտենցիալ ունեն, եթե Սփյուռքը 7 միլիոնա, կուղարկի 30 թե 300 հոգի մարդ կամ 3000, ինքը միջև 5 միլիոն մարդ կարա ուղարկի, սահմանամերձ, ասենք գյուղերը սահմանապահ դարձնելուց դու այդ բնակիչներին որ եկել ես, պայմանական վերցնենք, իրենք 100 հազար են, դու 100 հազարից այնյան ոչ մի ձև չես կարա գնաս։ Պարոն Վարդանով, ձեր մատնանշատ 4 զողակներից որն է արաբը։ Ամենաշատը կաղում է կամավորականությունը, թվում է թե մենք կամավորական միություն ունենք, գոնե պատերազմի մասնակցած երկրապա կամավորականների միությունը, որոնք ունեն մարտական փորձ, որը իհարկե պարատված է եւ ինչ որտեղ կեղտոտված է, աղտոտված է, հենց նույն տղաների կողմից անընդհատ իրանց հաջողությունները հիշելով, անհաջողությունները չհիշելով, իսկ մարտական փորձը ավելի շատ անհաջողություններն է, բաժակարճ առերով իրանց առողջություն, ասենք, եւ հետագա արախ խմելով իրանց, բայց որևէ կերպ չխորանալով եւ եթե վերցնում ես, իրենք շատ են թուլացել, դա ապրելը ցույց տվեց 16 թվականի, որ իրանք շատ են թուլացել, իրանք իրենց ֆորմեն չեն պահում, կռվող տղեկին մեկ-մեկ հանդիպում ես, փաթաթվել, մատաթվել, տեղը չես բերում, որովհետեւ ինքը պատերազմի ժամանակ 65 տարեկան, 65 կիլոգրամանոց երիտասարդ, իսկ հիմա 110 կիլանոց, այսինքն տղամարդա, որ նույնիսկ իրա կոշկի գույները չի իմանում, կարողա տարբեր կոշիկ հագնի տանից դուրս գալու։ Բայց հիմա կոնկրետ ձեր հասարակական կազմակերպությունն էլ, որքանով որ տեղակ են կամավորների, այո, բայց փորձում եք ընդգրկել, մենք չենք կարա փագենք կամավորականության, ասենք, այդ մատնեմատ, հա, մատնեմատի բոլոր բաները, էլի, ասենք, անցկերը, շատ մեծ քանակ պիտի լինեն կամավորներ։ Նկատի ունեմ դրսից, նկատի ունեմ այն մարդկանց ումը, որ բրոնյայի կամ առողջական տարբերակով, ասենք, հիմա նայեք ինչ է կատարվում, ուրեմն սահմանապա գյուղերի աշխարազորը փորձում են միացնել կամավորականության հետ, դա կարծում եմ ենքամ է ճիշտ չի, բայց դա տեխնիկական հարց է, եթե իրանք առանձին ղեկավարություններ ունենան, դա անունը բան չի փոխում, էլի, ուզում ես անունը դիր, չգիտեմ, լիմոնատի սիրարների բանն, էլի, ասենք, ակումբ, ինչ կապ ունի անունը, այս բանը ամենը բարդ օղակն է, պիտի ժողովուրդը նաև Սփյուռքում հասկանա, որ ինքը կաթու կողջի, ասենք, բանի համար, Հայաստանի Հանրապետության համար, որ մենակ փոխվեք ալես, ստեղ ապրողը պիտի հասկանա, որ դու պետության համար մենակ մարդ վերարտադրող քաղաքացի չես, դույս պետությունը պիտի դադարի միայն սպառողի բանով մոտենա իր հայրենակիցներին, քաղաքացիներին, ինքը պիտի շատ բաներ տա, օրինակի համար, բանը, եթե ջարդեր այթում, թեկուս, չգիտեմ, ում ջարդեր այթում, կիսավայրենի երկրում, ասենք, Ղազախստանում, դու պիտի արագ կարողանաս արձագանքես ու քո հայրենակիցներին շատ արագ ընդեղից կառնաս, էվակուացնես, եթե պետք լինի։ Պարոն Վարդանը, ես կներեք, 93 թվականի սկզբին, թե 92-ի վերջ, ուրեմն մի հրեայ բանի հետ եմ հանդիպում, ինքը Անդրկովկաս էր եկել, որպիսի կազմակերպեր էվակուացիան Վրաստանի հրեաների, Ադրբեջանի Հանրապետության հրեաների և Հայաստանի Հանրապետության, ստեղ ոչ մի հրեաների ջարդ չկար, բայց ինքը եկել էր այդ ֆունկցիաները պետության կողմից, ասենք, հանձնարարված կատարելու, մենք պիտի մեր օթանավով, ասենք, ձերբակալվում են Աֆրիկայում մեր օթաչուներին, դիվանագիտական 2-3 անգամ զրույց չեղավ, սպեցնազը պետք է տա այդ երկրի պրեզիդենտին ծեցի, բանալին վերցնի, եթե կալանա տան դուրը բացի, այդ հայ օթաչուներին ազատի, նույն ձևով, եթե քո քաղաքացին հակառակորդի ձեռնա գտնվել,
դու պիտի կարողանաս իրեն ազատես դիվանագիտական ծառայներով։ Քանի որ մենք հասանք այդ խնդրին, ես պատրաստվում եմ այդ հարցը եւս հնչեցնել Գերեվարված հայ սպայի Գուրգեն Ալավերդյանի խնդրին, կուզենայի նաեւ անդրադառնալ որպես հետախույզ ԱԳՆ մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը 3 հայտարարեց, որ Կարմիր Խաչի Բաքվի գրասենյակի փաստորեն ներկայացուցիչները դեռ չեն այցելել, հա, Գերեվարված հայ սպային, սա ինչով բացարձակ, ինչով պայմանավորել, ինչ է սա նշանակում, ինչու է դանդաղում Կարմիր Խաչը, որտեղ է այս պահին։ Կարմիր Խաչը միջազգային կառույց է, որի հետ համագործակցելը պետության կողմից կամավոր է։ Պետությունը ուզի համագործակցի, չի համագործակցի։ Բացի դրանից Կարմիր Խաչի հայտարարությունը պետության տարբեր գերատեսչությունների լկտի կամ չգիտեմ հանցավոր պահվածքի մասին կարա բավականին լուրջ իմիջային կորուստների բերի այդ պետությանը։ Կարա շատ հանգիստ կապտուկները սպասում են, չի բացառում, որ ուղակի կապտուկները սպասում են, ասենք մի քիչ գունաթափվեն, նոր դոպուս կանեն, կամ իրան ասենք ինչ-որ ֆսիխատրոպ բաներ են սրսկել, որ ինքը ելույթ ունենա ու ասա։ Ստահ եմ, դուք ծանոթ եք այդ հայտնի տեսանյութին եւ առաջի տեսանյութին, երբ որ փաստորեն հեգնում էին, ծաղրում էին, նույնիսկ նրա էթնիկական, հա, պատկանելության հետ կապված փաստորեն հեգնեցին, ծաղրանքի ենթարկեցին։ Կարմիր Խաչը կարծում եմ սպասում են, որ ինչ որ օրգանիզմը մաքրվի, որ նոր մոտիկ ասան, այն, то есть մոտ թողեն Կարմիր Խաչին։ Իսկ ինչ վերաբերվում է մեր պահվածքին, այդ երիտասարդի նկատմամբ մենք պիտի հասկանանք մի բան, որ ինքը հակառակորդի ձեռքում է, ինքը դավաճան չի, ինքը ինչ էլ խոսա դավաճան չի դառնում։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք, որ հələ թող իրանք հարցնեն հակառակորդի ձեռքում, այնով որ իրան հիմա անպատվում է, դավաճան է հայտարարում, իր ընտանիքը հատուկ ուշադրության կենտրոնում պիտի հայտնվի, մենք պիտի գուրգուրանքով եւ սրտացավ վերաբերմունքով շրջապատենք իր ընտանիքը։ Բայց վերադարձած մի կերպ Մազապուրց Հայաստան հասած մեր ռազմագերիների շատերը, ովքեր փաստորեն կարողացան մի կերպ փրկվել, նույն Հակոբ Ինջեգուլյանը հայտարարեց, չէ՞, որ դանակը դրել են իր պարանոցին եւ փաստորեն նրան ստիպել են անել այն, ինչ որ ցանկացել են ադրբեջանական կողմը, այո։ Մենք կամ հիմար չպետք լինենք։ Այսինքն ակնհայտ էր, որ սուֆլյորն անգամ երևի թե մի փոքր տեխնիկական խնդիրներ ուներ եւ որ նման իրավիճակում հայտնված մարդկանց հայսպան կոնկրետ նրանք, հասկանում եք, մենք շատ հետաքրքիր հասարակարգ ենք ձևավորվել շատ վաղուց, երբ որ պետությունը կորցրեցինք, մեր մեջ դավաճանությունը շատ թարս էր դիտարկվում եւ վատ ենք վերաբերվել ոչ միայն դավաճանին, այլ նաեւ իր ընտանիքին, իր տոհմին եւ այլն։ Շատ վատ է վերաբերվել հասարակությունը, իսկական աստրակիզմայի են ենթարկվել նման մարդկանց, ով դավաճանի համբավ էր ձեռք բերում իր ընտանիքին, տոհմին, ցեղին, բայց սա այն դեպքը չի, հարգելի հայրենակիցներ, սա այն դեպքը չի, երբ որ հակառակորդի ձեռքը հայտնվում է մեր երիտասարդներից, զինծառայողը լինի, լինի քաղաքացի, ինչ ուզում ասի, դա նա չի խոսում։ Կարեն Պետրոսյանին, ով ընդամենը 1 օր հետո փաստորեն հայտարարեցին, որ սրտի կաթվածից ասացին, որ նա մահացավ։ Դա խոսում, հարգելիներ, դա խոսում է թուրքը, դա խոսում է թուրքը իրանց բերնով։ Մենք պիտի հասկանանք, որ դա չի խոսում, ասենք Ալավերդյանը, դա չի խոսում, ասենք մի ուրիշ երիտասարդ կամ ոչ երիտասարդ, դա խոսում է թուրքը, թուրքերի պրոպագանդիստական, ասենք ինչ որ ֆունկցիոներ կամ հետախուզական կամ հակահետախուզական սպա, այլ ոչ թե ավակ լեյտենանտ Ալավերդյանը, ու ոչ մի դեպքում այդ տղաներին չի կարելի վատ վերաբերվել, ոչ էլ իրանց ընտանիքներին։ Իրենք հիմա տուժված են, շատ լուրջ են տուժված, գործառույթները կատարելու պատճառով, թե հիմարության պատճառով, դա կապ չունի, իրանք տուժված են ու իրենք մեր հասարակությունը պիտի շատ ջերմ վերաբերվի իրենց ընտանիքներին։ Ես իրան ծանոթ չեմ, ոչ էլ ընտանիքի հետ եմ շփվել, բայց դա ճիշտ կլինի, որովհետև մենք ցանկացածս կարանք հայտնվենք իր դերում, ցանկացածը, ով գնում է առաջնագից, կարող է ասենք կողքդ մի բան տրակի, անջատի քեզ, օրինակ ես կոնտուզիան ստանալուց 1.5 օր ասենք անջատված եմ եղել, բախտս բերելա, որ մենք այդ դիրքերը թուրքերին չենք հանձնել, բա որ հանձնեինք,
Ցանկացած կարող է։ Պարոն Վարդանե, ամեն դեպքում վստահ եք, որ միջազգային կառույցների կողմից կլինի համարժեք եւ համաչափ փաստորեն պատասխան պատժամիջոցների կիրառում կոնկրետ Գուրգեն Ալավերդյանի նկատմամբ փաստորեն մարդու իրավունքների կոպիտ ոտնահարման փաստորեն խախտում արձանագրվեց նաեւ, որի հետ կապված Ժնևյան կոնվենցիան նաեւ նրանք արհամարեցին եւ մի կողմ դրեցին։ Դա են ասում ախորպես։ Ադրբեջանը կորուստներ կունենա այն դեպքում, եթե միջնորդ կազմակերպությունները, նաև Կարմիր խաչը, բացահայտ իրան դեմ կանգնի։ Իրան դեմ կկանգնեն, իհարկե ոչ։ Ինչն է խանգարում նավթադոլարային, խավիարային քաղաքականության արդյունքում է այդ իրավիճակը։ Ես չեմ կարծում, որ ասենք Պաղեստինցիները նավթ ունեն, եսիմին չունեն, բայց միջնորդները միշտ հավասարության նշան են փորձում դնել, որ բանակցությունները շարունակվի։ Դե նրանք չունեն նավթ, բայց իրանց գերհզոր Իսրայելի հետ հավասարացնում են, երբ որ բանակցումներ են կազմակերպում տարբեր քարտեզներ անվանելով նույն ձևով։ Միջնորդը, եթե մի կողմ կանգնի, ինքը կդադարի լինել միջնորդ, այ որ Թուրքը հիմարաբար Օսմանի ներքաշումա բանի մեջ, կոնֆլիկտի մեջ, ինքը կորցնումա միջնորդների մեջ ունենա իր կիսա քողարկված բարեկամը, որտեղ Թուրքը լինելով Մինսկի խմբի այդ անվտանգության բանի անդամ, ինքը օրերից մի օր կարողա ստանձնի միջնորդի դերը, եւ երբ որ ինքը բացա այդ հակահայկական հայտարարություն անում, բնականա ճամփեն սենց Շելեզաբետոն փակումա իր դեմը։ Փակվում է, ինքը երբեք չի դառնա բան միջնորդ մեր ու ադրբեջանցիների մարտական գործողությունները սառեցնելու պրոցեսում, որովհետև ինքը բացահայտ կողմ է։ Փաստորեն հիմա, եթե Արցախը պատերազմում էր Ադրբեջանի սովետական սոցիալիստական հանրապետության դեմ, եւ այդ կոնֆլիկտը, ասենք, միջև օրս եկել է, հիմա Թուրքը փորձում է կոնֆլիկտի կողմ դարձնի Հայաստանի հանրապետությունը, այդ կոնֆլիկտի մեջ ներքաշելով, այո, ինչը իրան ոնց որտե հաջողվել է, բայց մեր կողմից առանց ջանքեր գործադրելու Թուրքը ինքնուրույն ներքաշվել է Օսմանյան։ Փաստորեն ստացվում է, որ Հայաստանի հանրապետությունը պատերազմում է Օսմանյան Թուրքիայի դեմ, ոչ թե բանը Արարատից միջև Ամասիա ճակատում, այլ այն մյուս ճակատում, որտեղ որ թուրք ազերներն են։ То есть ինքը ինչ որտեղ պրոքսի պատերազմ է, այսօրվա լեզվով ասած, Օսմանյան Թուրքիայի դեմ։ Պարոն Վարդանև, իդեպ ինչու հենց այս օրերին փաստորեն Ադրբեջանը եւ Թուրքիան ինչու հենց այս օրերին Նախիջևանում անցկացրեցին զորավարժությունների մի մասը, սա ինչով պայմանավորել, ինչով բացատրել, ինչ մեսիջներ, ինչ ազդակներ կային, հա, այդ զորավարժությունների փաստորեն անցկացման միջոցով, եւ արդյոք ՀԱՊԿ-ը փորձեց իր քայլերն անել, որոշակի մեսիջներ ուղարկել զսպելու Թուրքիայի գայլայի նախորժակները։ Ուրեմն Նախիջևանում, երբ որ քարտեզը դնում ես դեմը Նախիջևանի հետ կապված, ոչ մի զորամիավորում, չգիտեմ, բանակ այդտեղ գալով լուրջ օպերատիվ իրավիճակը չի փոխում։ Թուրքերի բախտը այդ հարցում չի բերել, ճիշտ է, իրանք Հայաստանից փոկել են այդ կտորը սրանից մոտավորապես 100 տարի առաջ, բայց ինքը պաշտպանվելու ունակություն չունի Զանգեզուրից, Վայքից եւ Արարատից։ Այդ ուղղակի հնարավոր չի պաշտպանվել։ Դրա պատճառով, ասենք, շատ անհանգստանալու տեղ չկա։ Ուշադրություն մեզ դա պիտի մենք ինֆորմացիան ընդունենք, որոշ փոփոխություններ մեր ռազմական եւ ոչ միայն ռազմական ծրագրերի մեջ մտնենք, բայց շատ մի անհանգստանալու տեղ չկա։ Ինչքան շատ թուրք գա Օսմանյան բանակից տելացվի, այնքան շատ մեր արտիլերիան իրանց կոչնչացնի։ Իրանք սարերի եւ գետի բավականին դժվար անցանելի։ Իսկ տեխնիկայի կուտակման վտանգները, դրա հնարավոր հետևանքները, ուրեմն այդ սարերի եւ գետի արանքը գտնված այդ դեֆիլեյում, որ Նախճովանի հանրապետությունա կոչվում ինքնավար, չէ, ինքը տեղ ուղակի շանս չունի մեր դեմ։ Դրա պատճառով դրա գիտակցությունը թուրքերին բերել անդրան, որ ինքը հարվածային բանակադարձրել, եթե պաշտպանել չես կարող, հարցակվի։ Այդ հարցակողական բանակը կարա մի քանի ուղղության վրա աշխատի, շատ հավանական է աշխատի Արարատյան դաշտավայր ուղղության վրա։
բնական է դա կլինի իրանց համար ինքնասպանություն, որպեսզի իրանք այդ ինքնասպանությանը հետան թուրք օսմանները կարան իրանց հետ ստեղ սերտ համագործակցություն անեն, մի քիչ զորք բերեն, ասեն մենք ստեղ կպահենք, իսկ դուք մտեք, բայց որ մեկն է մտնի արարության դաշտավայր, այդ իր վերջի օրն է լինելու, որովհետև ինքը բանը շշի գորլիշկով է գալու անցնի, որ լայն ճակատ հանդիպի հայկական զորքերին, դա աբսուրդ է, ու եթե իրանք դրան ետան, ուրեմն ուղղակի զգում են, որ Նախճվանը կործանվում է։ Բացի դրանից թուրքը հայտարարում է, որ այդ 100 տարի առաջ դաշինքը, որ կնքվել է, ու ինքը դաշինք չէ, պայմանագիր Ռուսաստանի հետ, ինքը համարվում է գարանտը Նախճվանի այս կարգավիճակի, որը որ խախտվել է, դե դիվանագետները ավելի լավ կբացատրեն, բայց ինքը գարանտն է։ Չէ, դե որ գարանտն է։ ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը երեկ իր հերթին հայտարարել էր, որ մեր հիմնական թշնամին Թուրքիան է եւ ոչ թե Ադրբեջանը։ Դե մի քիչ առաջ ես էլ ասացի, մենք փաստացի Օսմանյան Թուրքիայի հետ պատերազմի մեջ ենք Ադրբեջանի միջոցով։ Այդտեղ մի հատ իրավիճակ է ստեղծվել։ Նախճվանում իրանք շահ չունեն, օգտագործում են փոքր եղբորը։ Հա, այտենց է ստացվում։ Նախճվանում իրանք շանս չունեն, եթե մենք Էշի ականջում չքնենք, հաշվի առնենք իրանց փոփոխությունները, հաշվի առնենք իրենց համալրումները, Օսման թուրքերով, քրդերով, չգիտեմ ինչերով, ինչ զիբիլ ուզում են թող բերեն, եթե մենք դա հաշվի առնենք, մենք բարձրունքներում ենք, իսկ իրանք բարձրունքի և լեռնային գետի արազի արանքն են, իրենք շանս չունեն։ Եվ հին հայկական լեզվով ասած Նախճվանը, ոչ թե քրիստոնյա ժամանակաշրջանի Նախիջևանը, երբ ուզենք, կդե օկուպացնենք, ուղղակի ասենք միջազգային իրավիճակը պիտի լի, ասենք թույլ տա, որ մենք նման քայլին գնանք։ Բոլոր դեպքերում դա կարելի է դիտարկել այդ զորավարժությունները, մեսիջներ, որ հայկական կողմին այսպես վախացնելու, հա, ինչ-որ փորձեր էին, իսկ հապկի արձագանքը այս կոնտեքստում, պարոն Վարդանը, դեռ ռուսները չէին կարա բացի այդ հարցը, ընդհանրապես ռուս-թուրքական հարաբերությունները այս պահի դրությամբ ինչպես կգնահատեին, իրանց այս պահին հարաբերությունները լարվում է թե չէ, մենք պիտի մեր գործ անենք, բայց մենք պիտի հասկանանք սենց մի բան, թուրքն ու ռուսը իրար հետ, երբ որ ասենք համբյուրվում են, ընդ է պաֆրանսուսկի կամ չգիտեմ համեստորեն, դա ոչ մի բան չի փոխում, մեկ աստե 102-րդ բազան կանգնած է, մեկը մեր ու ռուսների շահերը համընկնում է, որ Օսմանը չմտնի Հայաստան։ Իդեպ նախորդային նաև ռազմական մեկ այլ փորձագետ տեսակետ էր հայտնել, որ Ռուսաստանի կողմից Սև Ամպեր են կուտակվում Բաքվի ուղությամբ և որ կարող է վիճակը առավել պայթյունավտանգ լինել, դուք տեսնում եք նման սցենարներ, պայթյունավտանգ սցենարների կարող են։ Ոնց հասկացա, Շուրգուի այցը տենց իրանց հաճույք չպատճառեց, ոնց որ ժամանակին Ռոգոզինին էր, ասենք իրանց համար հաճելի, Ռոգոզինը ապրիլյան մարտերից մի 4 օր առաջ Բաքվում էր եղել եւ եղավ, ասենք 16 թվականի ապրիլի ակտիվացումը։ Հիմա Շոյգուն աշկից ոչ թե գնացել, ասելա հարց չկա, ոչ որ Ռոգոզինն ասա, գնացել, ասելա հարցեր կարան լինեն։ Ես հասկանում եմ ինչի համար Ռուսաստանը այս պահին իր ինչ որտեղ ոչ թե կողմա բռնում, այլ իր միջնորդի ուժային կամ ջղային հայացքին դիմում էլի, որ խելոք մնացեք, որովհետև Ռուսաստանի վիճակը բավականին բարդ է, գրեթե ասենք ոչնչացված է որպես դաշնակից Բելարուսիան, այս արևմտքում իր պրոբլեմները կա, ինքը ասենք ոնց որ թե Լիբիայում էլ է տակ տալի թուրքերի հետ բախվելուց, բայց այդ սաղ ամեն ինչը մեզ չպիտի ասենք շատ խոր հետաքրքրի, թող քաղաքագետները դրան զբաղվեն։ Բայց համարում եք, որ պետք է Թուրքիայի ախորժակները բոլոր ճանապարհներով, բոլոր միջոցներով հնարավոր եւ անհնարի։ Մենք չենք հասկանում, այդ 7 չախ եւ 7 նյարկովերը ստեղել կարելի է հիշել։ Ռուսը հասկանում է, ինքը ապահովում է 102-րդ բազայով եւ սահմանապահներով մեր այդ համատեղ այս սահմանի պահելը։ Մենք հսկայական ռեսուրսներ ենք տնտեսում, հսկայական։ Դուք պատկերացնում եք այնտեղ մի քանի 100 կիլոմետր, մենք լուրջ զորք չունենք, ու ունենք զորքեր, բայց այտենց լուրջ չէ ոնց որ մյուս հատվածները, որովհետև ռուսների հետ ստե դաշինքի մեջ ենք եւ ռուսական ասենք բանկա բազան կա, մենք այդ էկոնոմիան
չպիտի վատնենք, չգիտեմ, ինչերի վրա, պարադների վրա կամ թեկուս ձրի դիզվառելի գյուղացիներին։ Դա պիտի ընթար ռազմարդյունաբերության վրա, դա պիտի ընթար մեր բանակի հզորացման արդիականության վրա, եւ արդյունքում եթե հանգարց մեր շահերը չհամընկնի այս պահին Ռուսաստանի Դաշնության հետ, եւ Ռուսաստանը հերթական անգամ ուշանա 3-ից 30 օր, մենք ի վիճակի լինենք առանց իրեն ոչնչացնել հարձակվող խմբավորումը Օսմանյան Թուրքիայի կողմից։ Մենք կարող ենք մեր ուժերով կանգնացնենք իրենց առաջ խաղացումը, բայց ոչնչացնենք այն բանակը, որը որ գետի այն կողմից դեպի Արարատյան դաշտավայր կամ Շիրակա ուզում մտնի, մի քիչ բարդ է։ Պարոն Վարդանը, այսօրին շատերին է հետաքրում նաև այն հարցը, որ նույն ռուսական լրատվամիջոցները փաստորեն տիրաժավորում են տեղեկություններ այն մասին, որ Թուրքիան Ադրբեջան է ուղարկում սիրիացի զինյալների, 500 զինյալների մասին էր խոսքնում, և փաստորեն այստեղ ևս կուտակումներ և ապօրինի գործողություններ են սկսվել։ Ինչ կասեք դրա հետ կապված, ինչ վտանգների սպասել այդ կողմից։ Ռուսական, երբ որ պարբերականները սենց ինչ-որ բան են գրում, դա ես մենակ սենց եմ դիտարկում, որ ինչպես ռուսը փորձում է իր մատուցած ծառայությունը ավելի թանկացնի։ Այսինքն, ասենք, ուրեմն տեսեք ինչ բոբոյա ձեր վրա գալի, որ մեր ռազմաբազայի արժեքը ոչ թե ասենք 100 դոլարը, այլ 200 դարավ սրանից հետո, բայց մեկ ամեն կելի 100-ով ենք տալի, մենք այնքան ձեր համար կարևոր եղբայր ենք, դա բանը ծիծաղալի է, էլի, դա երեխեքի համար այդ ամեն ինչ, այդ բոբոշկեքը։ Իսկ մեր փորձը հուշում է սենց մի բան։ Ամեն դեպքում այդ զինյալները իրականում ուղարկվել են Թուրքիայի կողմից, Անկարան ուղարկել է զինյալներ Ադրբեջանական տարածքում, բայց նույնիսկ եթե լինի, մեր 90-ականների փորձը հուշում է, որ երբ որ 3000-ից 3500 հոգի Խեկմատիարը փողով քաշ վաճառեց Ադրբեջանի Հանրապետությանը, մենք այդ 3500 մոջահեդներին, աֆղանցիներին ձեռի հետ կոտորեցինք, ձեռի հետ, դաժե չնկատեցինք, որ իրանք թուրք չեն։ Մեր համար ի՞նչ տարբերություն ընդեղ ով է, Նոր Զելանդիայից է, Պերուից է, թե Սիրիայից է, ասքյարը է, այն կոմը, պատի սատկի։ Եվ ինչ ենք անելու նրանց վերջնականապես։ Թողենք ստեղ, բնական է, պարարտացնենք մեր հողը, թե քուս ասենք այդ թունավոր մարմիններով։ Ես չեմ կարծում, որ բանա, մենք պիտի շատ արխայնանանք, մենք պիտի աշխատենք մեր վրա։ Այս 5 մատերը, որ ասեցի, այնքան ամուրը լինի, որ այս բռունցքը սաղին հուշի, որ Հայաստանի հետ խաղերը թանկ են նստելու։ Թանկ են նստելու, իրենց հաղթանակները, ինչպես որ Ծիրանային պատերազմում նաև տանուտվեցին։ Ինչպես ասենք, եղավ Պիրոսի ժամանակ, երբ որ Պիրոսի զորքերը արշավեցին հարավային Իտալիա և բախվեցին Հռոմի հետ, ու ինքը ստիպված եղավ հայտարարի, որ մի հատ էլ սենց հաղթանակ, չպարտված զորավար էր այդ թագավորը, մի հատ էլ սենց հաղթանակ, ես կմնամ առանց բանակի, այ մեզ հաղթելը պետք լինի այնպես, որ մնա առանց բանակի ցանկացածը, թեկուս Միացյալ Ամերիկայի, Միացյալ Նահանգները կամ Չինաստանը, կապ չունի։ Պարոն Վարդանը, նորից վերադառնանք Արցախ, նորից հայտնի ասուլիսին անդրադառնանք Արայիկ Հարությունյանի Արցախի նախագահի, նա այդ հայտնի ասուլիսում հնչեցրեց այսպիսի մի հայտարարություն. Էլ ինչ քննարկենք մադրիդյան սկզբունքները, ինչ մադրիդյան սկզբունքներ քննարկես, երբ որ փաստորեն հակարտակորդը խոսում է ռազմատենչ խնդիր ռազմական ճանապարհով լուծելու հայտարարությունները շարունակում հնչեցնել, ասաց, որ քննարկելու նպատակ ցանկություն չունեմ, մենք պատրաստվում ենք պատերազմի, և նույն օրը նաև Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանը ասաց, որ Ադրբեջանը պատերազմ է ուզում, մենք պետք է արթուն լինենք և պատրաստվենք փաստորեն պատերազմի։ Կխնդրեի նաև մեկնաբանեիք այս հայտարարությունները։ 7 չախ կովերի և 7 նիհար կովերի պատմությունն է։ Եթե դու ճիշտ օգտագործում ես քո խաղաղ, համեմատաբար խաղաղ ժամանակը, այն երբ որ նիհար կովերը գալիս են, քո համար դա պրոբլեմ չի։ Հիմա Մադրիդյան, չմադրիդյան, չգիտեմ, Լիսաբոնյան, Կիմ Վեստ, ինչ ուզում ա թող լինի, եթե դու լավ պատրաստվում ես, դու ցանկացած հարցում կարում ես կամակորություն անես։
Եթե քեզ Այսինքն Արցախը փորձում է կոշտացնել քաղաքականությունը, կարելի ասել, որ Արցախը առանձին քաղաքականություն վարող երկիր է, ինքը Հայաստանի Հանրապետության անբաժան մաս ինքնավար հանրապետությունը, որով այս իր կարգավիճակն է պահպանվում զուտ ընդրապաճառով, որ քանի ասենք մենք իրավական կողմերը լրիվ չենք ապահովել, որ ինքը մարզի վերածվի։ Ինքը 100% ինքնավար հանրապետություն է, ով իրան մեջ մարզատենում սխալվում է։ Ինքը չի կարա ինքնուրույն քաղաքականություն վարի, որովհետև ինքը սա, բանա, չգիտեմ, Մոնակոյի նման ինքնիշխան է, բայց միևնույն ժամանակ իր բոլոր արտաքին վտանգների դեմ, ասենք, պայքարելը ինքը հանձնարարել է Հայաստանի Հանրապետության։ Եվ ուր կհասնենք մենք Արցախյան հիմնախնդրի լուծման ճանապարհին։ Խնդիրը լուծվել է դեռևս 93 թվականին, երբ որ մենք վերցրեցինք քարվաճառը։ Այդ վաղտ Արցախյան խնդիրը լուծվեց։ Եվ շատ հիմա ուրիշ խնդիր է դիհայտ եկել, Ադրբեջանի խնդիրը, կա խնդիր ազերբայջանսկի, այդ դրա լուծումով մենք պիտի զբաղվենք։ Ես նկատի ունեմ այդ կոնֆեդերացիայի ստեղծելը Ադրբեջանի Հանրապետությունում, որի մեջ կարելի Հայաստանի Հանրապետությունով բիրիկ մտնել դրա մեջ, եթե մենք ազատագրենք, դեօկուպացնենք հայկական հողերը քրի աճափի և ազատություն տանք քրից հյուսիս ապրող լեզգիներին, թաթբաներին, ավարներին և մեզանից մի քիչ դեպի արևելք ապրող թալիշներին։ Դեպքում կարող ասենք մի հատ Հարավկովկասյան կոնֆեդերացիա դաժե իրանց հետ ստեղծել ու պարտադիր չի, որ մենք լինենք գեգեմոնը։ Շվեյցարիայի պես մի բան էլի։ Վերջին հարցը, պարոն Վարդանը, վլայնամասշտաբ պատերազմական գործողությունների պոտենցիալ վտանգ, ռեալ վտանգ տեսնում եք այսօր, թե ոչ այս պահիդրությամբ, այո։ Չեմ տեսնում։ Ոչ Թուրքն է պատրաստ, Օսման, ոչ էլ Ադրբեջանի Հանրապետությունը։ Չնայած միլիարդավոր դոլարների հասնող զենք զինտեխնիկա են ձեռք բերում, թեև դուք էլ ասացիք, որ մենք սարեր ունենք, որոնք անխոցելի են։ Մեր զրահատեխնիկան ավելի հզոր է, պրոստը տեղաշարժվել, այդ բանը չունի էլի, դեռ չենք սովորցրել մեր սարերն ու բարձունքները, որ տեղաշարժվեն։ Ես չեմ տեսնում, կարող է մի 2-3 տարի հետո, բայց ոչ շուտ։ Աստահիդրությամբ նման վտանգներ չեք տեսնում։ Բայց իմ ասածը դրա համար չի, որ մենք հերթական անգամ, շեշտում եմ, հերթական անգամ մտնենք Էշի ականջի մեջ։ Այսինքն ամեն օր պետք է պատրաստ լինենք պատերազմի։ Մենք պիտի ոչ թե պատրաստ լինենք, այլ պատրաստվենք միշտ ավելի բարձր որակի, մենք սպորտսմենի պես միշտ պետի մարզվենք դեպի առաջ, դեպի առաջ, համաշխարհային Յուրի Վարդանյան պետի լինենք իր ծանրամարտիկ վիճակով, ոչ թե իր դիվանագետ բանենի լրիվ բացասական փորձա, բայց իր ծանրամարտիկ լինելը, հիշում եք, քանի ռեկորդ է ինքը սահմանել, կարծեմ 40 թե 42 անընդհատ նոր ռեկորդ, դա է ապրելու ռեալ, ասենք, հնարավորությունը փոքր երկրների համար, իսկ մենք փոքրիկ երկիր ենք դեռևս, ուրեմն, բայց մեծ ռեկորդներ սահմանել կարողանում եմ։ Իհարկե, իհարկե։ Այ եթե դու անընդհատ ռեկորդների եթում ես, միշտ մարտունակ ես ու պատրաստվում ես ավելի մարտունակ լինել, դու դառնում ես, ասենք, ապագա հռոմեական կայսրության հիմքը, որը մեծ Հունաստանը Իտալիայի հարավում ոչնչացրեց։ Շնորհակալություն, պարոն Վարդանով, հետաքրքիր և ուշագրավ զրույցի համար։ Հիշեցնեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հյուրը առաջին հետախուզադիվերսիոն ջոկատի հրամանատար, հետախույս ազատամարտիկ Վովա Վարդանովն էր։ Կհանդիպենք հաջորդ անգամ, մնացեք խաղաղությամբ։